Դուք 94 թվականի հետ իրավիճակը Արցախի Հանրապետությունում համեմատեցիք ադրբեջանական անցակետին անդրադառնալով, այն ժամանակ բուն պատերազմական գործողություն էր, հիմա էլ մենք բուն պատերազմական գործողության մեջ ենք մտնում։ Ոչ, մենք առայժմ փորձում ենք եղած հնարավորություններ էֆեկտիվ կառավարենք։ Երբ որ կլինի պատերազմ, պատերազմ ունի իր օրենքները, հիմա մենք պետք է չխոսենք պատերազմի մասին, մենք պետք է խոսենք այս հնարավորությունները օգտագործելով խուսափել պատերազմից։ Ինչպես մարդիկ բլոկադայի մեջ են, լիակատար բլոկադայի մեջ են։ Ուրեմն այդ պայմաններում էլ պետք է կարողանանք եւ ապրել, եւ մտածել ազատագրվելու մասին։ Դուք կարող եք իրար մեջ պայմանավորվել, չխանգարեք իրար։